Մենք հպարտ ենք մեր հայրենիքով, մենք հզոր ենք մեր անպարտելի բանակով, մեր խիզախ մարտիկներով։ Այցելելով սահմանամերձ գոտիներ Ամերիկահայ լեգիոնի նախագահը տեղեկացել է ծառացած խնդիրներին։ Իմ քո յուրաքանչյուր հայի պարտականությունն է օգնել և էլ ավելի զորացնել հայոց բանակը, անառիկ պահել մեր սահմանը անթափանց թշնամու համար։ Ուրեմն ձեռք ձեռքի տանք և օգնենք Ամերիկահայ լեգիոնին իրականացնելու հայոց բանակին օգտակար լինելու նախաձեռնությունը։